Կային ժամանակներ, երբ Նիկոլ Փաշինյանը դեռ չէր հասցրել ընկերանալ Ադրբեջանի կիրթ և կարոցողական նախագահի հետ։ Այդ ժամանակներում, երբ Նիկոլ Փաշինյանը դեռ չէր փորձում Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի և Արցախի ժողովրդի շահերը հավասարացնել, նա նկարագրում էր ԵԱՏՄ-ն որպես թշնամի կառույց և ասում էր, որ Հայաստանի ԵԱՏՄ-ացումը իրականում ադրբեջանացում է։ Հայաստանի ԵԱՏՄ-ացումը, եթե կուզեք, Հայաստանի ադրբեջանացումը մեզ համար կատարելապես անընդունելի է։ Ժամանակները փոխվեցին, նա դարձավ Հայաստանի Հանրապետության վարչապետ և ինչպես հարիր է իրեն, երբ գալիս է հարց անձնականի, ավելի կարևոր է դարձնում, քան պետականը, և Նիկոլ Փաշինյանը, երբ պետք է որոշեր, թե ով է ներկայացնելու Հայաստանի շահը և Հայաստանի կվոտայով նշանակվի ԵԱՏՄ նախարար, իհարկե ընտրեց իր վաղեմի ընկերոջը, մի անձնավորություն, որը երբեք չի աշխատել Հայաստանում, մի մարդ, որը երբեք չի աշխատել Հայաստանի համար, մի մարդ, որը երբեք չի եղել Հայաստանի քաղաքացի, չնայած եթե չեմ սխալվում, ծնվել է Հայաստանում, իր վաղեմի ընկեր Արտակ Քամալյանը, Արտակ Քամալյանին արագ շնորհեց ուրեմն Հայաստանի քաղաքացիություն, եթե չեմ սխալվում, օգոստոս 2018-ին, եւ Արտակը նշանակվեց ԵԱՏՄ նախարար։ Դուք կարծեք, ինչ կապ ունի Արտակ Քամալյանը նախորդ մեր խոսակցությունների հետ։ Մի օր վստահ ենք բոլորս կիմանանք, որտեղ Արտակ Քամալյանը մեծացել է, աշխատել է եւ ամբողջ հասուն կյանքի գործունեությունը անցկացրել է մեզ համար արդեն շատ հարազատ դարձած հայկական բիզնեսի ուրեմն կենտրոն դարձած ռուսական քաղաքում, Վորոնեժում, բարի երեկո։ Ռեկետ, մաքսանենգություն, սպանություն, էլ ինչ կար, մոռացա։ Ես որևէ մի արձագանքի չեմ սպասել, ես չեմ սպասել որևէ մի բացատրությանը կամ որևէ մի թվի կամ փաստարկի, որը կհերքի իմ ասացները, որովհետև այն ինչ ես ասում եմ, ես վստահեցնում եմ ձեզ, 100% համապատասխանում է իրականությանը, որովհետև ես չեմ ասի բան, որի վրա ինքս վստահ չեմ և որը չեմ ստուգի 1000 անգամ, բայց նույնիսկ ես կարող եմ սխալվել, և երբ ես լսեմ որևէ մի փաստ կամ փաստարկված ինչ-որ մի գաղափար, որը հերքում է իմ ասացները, ես ժողովուրդ ջան, ձեզ խոսք եմ տալ, ես կկանգնեմ և կասեմ, այս կետով ես եղել եմ սխալ, սա չէր համապատասխանում իրականությանը, բայց ես հույս ունեի, որ ժողովրդին կտրվի ինչ-որ մի բացատրություն, այն ժողովրդին, որը իրենց ուսերի վրա բերեց Նիկոլ Փաշինյանին, սարքեց Հայաստանի Հանրապետության վարչապետ, այն ժողովրդին, որը ուներ հույս ապրել ավելի լավ երկրում, ավելի ժողովրդավար երկրում, ավելի ազատ երկրում, և այն ժողովրդը, որ այսօր առօրյա ապրում է ավելի վատ, և իրականում հայտնվել է ընտանեկապետության տիրույթում, և այդ ընտանիքը, որը մինչև կոկորդը խրված է կոռուպցիայի մեջ, այսօր ոչ միայն չի բացատրում, այլև մուննաթ է գալի ժողովրդի վրա։ Ես իհարկե խոսում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի վերջին լայվի մասին։ Դե հերքեք, որ դիմակի մեջ փայտ չեք, դե հերքեք, որ բան չեք, մաքսանենգությամբ չեք զբաղվում, դե ապացուցեք, որ ուխտ չեք, ես ասում եմ, ով ուզում է դրան հավատա, թո հավատա։ Թարգմանում եմ իր ասածը, հետևյալն է, լավ եմ անում, ինչ անում եմ, թքածում եմ ձեր կարծիքի վրա, որովհետև իրականում չբացատրելով և այդ անհեթեթ օրինակները տալով, նա ուղղակի ասում է, որ գիտեք, քանի որ ես չունեմ ոչինչ ասելու և չեմ կարող նույնիսկ փաստերով հերքել, ես ուղղակի ասում ես չեմ հերքելու, ինչ ուզում եմ անում, լավ եմ անում, որովհետև միայն այդպես կարող է բացատրել պետական ապարատի տոտալ լռությունը։ Խնդրում եմ ինձ ասեք, քրեական գործ, գոնե ձևական, հնարավոր էր հարուցել, որպեսզի պարզվեր, թե ովքեր են կոնկրետ այդ մաքսավորները և ում հրահանգներն են կատարել, երբ բաց են թողել Հայաստանից, մաքսանենք ծխախոտ, ձևակերպելով այն, որպես արդեն բոլորիս կողմից հայտնի դարձած, Տավարի Նարոդնովա Պատրիպլինի, ովքեր են դրանք, դրա փոխարեն
պեկ նախագա հետևալ բանն է ասում, որ քանի որ Ռուսաստանում չի հարուցվել քրեական գործ, մեզ համար այդ փաստը գոյություն չունի։ Իմ սիրելի ինքնիշխան իշխանություններ, փաստորեն դուք սպասում եք, որ Ռուսաստանում քրեական գործ հարուցվի, որ դուք սկսեք տեղից շարժվել, իսկ կարողա վախում եք, որ մաքսավորները հանգարցակի սկսեն խոսել։ Իսկ կարողա վախում եք, որ մաքսավորները կոնկրետ տան Շուշաննա Ներսիսյանի անունը, որը իր հերթին Տաննա Հակոբյանի անունը։ Իսկ կարողա մաքսավորները կոնկրետ անուններ տան Սիփան Փաշինյանի եւ Հրաչի Հակոբյանի։ Կարողա։ Իմ մոտ կա տպավորություն, որ նույնիսկ ձևական քրեական գործեր չի հարուցվում, նույն որովհետեւ կա սարսափ։ Բայց այդ սարսափը չի խանգարում շարունակել բիզնեսը, որի մասին կխոսենք 2 րոպե անց։ Մինչև այդ ուզում եմ եւս մի փաստի վրա ձեր ուշադրությունը ուրեմն սևեռեմ։ Ադամանդագործությունը որևէ մի ոչ միայն փաստարկված խոսք, որևէ մի խոսք չեղա, որովհետև Հայաստանի կառավարությունը ծպտյալ հետևում է եւ հույս ունի, ինչով է ավարտվելու այս աղմուկը կամ երբ է ավարտվելու այս աղմուկը, բայց այդ ընթացքում աշխատակիցները այն գործարանի, որը Հայաստանի Հանրապետության վարչապետը հպարտ ձևով բացում էր եւ որի վրա ըստ օթուն կախված նորերի կակվոտաներ արտահանման, այդ աշխատողները մի քանի օր առաջ բողոքի էին դուրս եկել, ասելով, որ մենք չենք աշխատում եւ մեզ չեն վճարում, բայց իհարկե չկա այդպիսի բան, ոչ ոքի հետաքրքիր չի, դրա տեղը մի ամբողջ կառավարության տեղը օտար երկրյա ֆինանսավորմամբ աշխատող հասարակական կազմակերպությունը փորձում է հերքի փաստերը, ասելով, որ չի եղել այդպիսի բան, որ չվերթը չգրանցվի, թե գրանցվի։ Ժողովուրդ ջան, 710,000 տուփ ծխախոտ հիմա Վորոնեժում կա, դա փաստ է, որից անհնարին է փախնել։ Իսկ սա մի փաստաթուղթ է, որը ապացուցում է իմ պատմածի ճշմարտացիությունը եւ հերքում է բոլոր տիպի պատվիրված հոդվածները եւ պաշտոնյաների անհեթեթ հայտարարությունները, որովհետեւ ինչպես կարող եք տեսնել, այն ապրանքը, որը ձերբակալվել է Ռուսաստանում, եղել է ձևակերպված Հայաստանում, ինչպես ՏՄՊ, Товары народного потребления, եւ ստուգվել է եւ հաստատվել է Հայաստանի մաքսայինի կողմից, ինչպես կարող եք տեսնել, քանի որ կա կնիքը։ Ասում եմ, յուրաքանչյուրը տածվում է իր փչացածության աստիճանի համապատասխան։ Որ ես ըլնե ինչ կանեի, որ ես ըլնե կդնեի կհացնեի։ Յուրաքանչյուրը մտածում է իր փչացածության աստիճանի մասին, որտեղ յուրաքանչյուրը մտածում է, ասում է, ես որ վարչապետ լինեի, ինչ կանեի, կդնեի, կդմփցնեի սաղին։ Կա փաստ, որ Հայաստանում գործում է մաֆիոզ համակարգ, եւ այդ մաֆիոզ համակարգը քաշել է Հայաստանը մի այնպիսի խայտառակ համակարգի մեջ, որի պատճառով մենք ուղակի կրում ենք աներևակայելի պրոբլեմներ։ Հիմա դուք կարող եք ասել, որ քանի որ Նիկոլ Փաշինյանը արդեն իր հիստերիկ լայվով sense բաներ էր անում, ամեն ինչ փորձեց անել, հերքի հետ ասեց, որ լավ է, մարդ երեխա եմ կերը, եւ այլ, այդ սա հասկանում եք, չէ՞։ Դուք ինչ եք մտածում, որ Նիկոլ Փաշինյանը մարդ է, որը նաեւ ունի խելք ու մեզ չի դրել է շիտեղ, ու գոնե ժամանակավոր կդադարեցնի, հասկանալով, որ ամբողջ աշխարհը նայում է իր վրա։ Բայց դուք լավ չգիտեք Նիկոլ Փաշինյանին, որովհետև այդ ձեզ է թվում, որ Նիկոլ Փաշինյանը մարդ է, որը ձեզ դրել է այսիտեղ։ Նիկոլ Փաշինյանը խենթ է, որը նաև անխելք է, որովհետև Նիկոլ Փաշինյանը, ինչպես ես ասել եմ, մանկամիտ եւ գավառամիտ մաֆիոզ է, որոնք ուրեմն արել են նոր ընտանեկան ժողով իրեն սիրելի ուրեմն օլիգարխ ընտանիքի անդամների հետ եւ փորձել են հասկանան, թե բավ լավ, աֆղանական համակարգը չստացվեց, ուրեմն բանը չստացվեց, Վորոնեժային մեր ուրեմն ընկերոջ գծած համակարգն չստացվեց, բայց ի՞նչ անենք, դա փող պետք է աշխատենք, ի՞նչ ամնացը, եկեք նոր բան անենք, եկեք արտահանենք Աբխազիա։ Բոլորը ասում են, հայ, իհարկե լավ գաղափարը, բայց քանի որ մեր մաֆիոզները նաև կրթության խնդիր ունեն, իրենք չգիտեն, որ երբ արտահանում ես մի երկիր, այդ երկիրը պետք է ունենա գոյություն։ Ինչ եմ, ինչ նկատի ունեմ, բացատրեմ։ Մի քանի օր առաջ Հայաստանից
նոր չվերթ է ուրեմն մեկնում ծխախոտով լի, գիտեմ որ ծիծաղալու է, բայց իրականություն է։ Ուրեմն նորից ուրեմն չվերթ է գնում արդեն Սոչի ռուսական քաղաք եւ փաստաթղթերով, որը որ ձևակերպել է արտահանումը ըստ փաստաթղթերի օրինական, որտեղ գրած է եղել, որ ծխախոտ է, այս անգամ արդեն Վորոնիչի դասերը քաղել են, ամեն ինչ եղել է ըստ օրենքի տարի համապատասխան, մի փոքրիկ ուրեմն նյուանս է մոռացել, որ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչում Աբխազիան որպես սուվերեն երկիր եւ Հայաստանի Հանրապետության փաստաթղթերի մեջ չկա այդպիսի միջազգային սուբյեկտ, ինչպիսին է Աբխազիա։ Հետևաբար հարց, իմ սիրելի մանկամիտ, գավառամիտ մաֆիոզներ, դուք ո՞ւր եք արտահանում մի երկիր, որը չկա, բայց քանի որ Նիկոլ Փաշինյանի փող աշխատելու մոլուցքը անկառավարելի է, իսկ Մաքսայինը պարտավոր է հրահանգները կատարել, ավելացնում են ստորակի հետ Աբխազիային եւ Վրաստան, ստեղծելով դիվանագիտական մեծ պրոբլեմ։ Ինչու՞մ նա խնդիրը բացատրեմ։ Նայեք, սխեման հետեւյալն է. Սիգարետը պետք է ծախվի Ռուսաստանում թղթերով գնալով Աբխազիա։ Քանի որ Աբխազիան գողություն չունի, իսկ ինչու Աբխազիան, որտեղ Աբխազիան գտնվում է Սոչի օդանավակայանից ընդամենը 1 ժամվա հեռավորության վրա, գրում են փաստաթղթերում օդանավակայան Ադլեր, որը Սոչի օդանավակայանն է, ուրեմն եւ ապրանքը պետք է գնա Աբխազիա։ Աբխազիան ձևակերպում են որպես Վրաստան։ Հիմա հարց, ժողովուրդ ջան, սրանք լրիվ գիժ են։ Վրացիները երբ իմանան, իսկ դա ժամանակի հարց է, հարց են տալու։ Դուք որ մեր մոտ ներմուծում եք, որովհետև դուք եք գրել Վրաստան, դուք մեզ Մաքսային, մեր Վրաստանի Մաքսին ինչ-որ բան տալիս եք, դուք փաստորեն ներմուծում եք Վրաստան առանց Վրաստան ներմուծելու։ Լավ, վրացիների մի կողմ թողենք, Աբխազները, ում դուք չեք ճանաչում որպես անկախ պետություն, գիտեմ, որ դուք շարունակում եք իրենց ընդունել որպես Վրաստանի մաս, իրենք վաղուց արդեն երկիր են, իրենք իրենց համարում, իրենք ունեն նախագահ, դուք հասկանում եք, որ այս խեղկատակները իրենց 2 կոպեկի համար ոչ միայն մեզ հայ ժողովրդին եւ Հայաստանին անում են խայտառակ, այլ նաեւ մցնում են պրոբլեմների մեջ վրացիների հետ, աբխազների հետ եւ ռուսների հետ։ Հանուն ինչի, ես ձեզ կարող եմ ասել, հանուն Նիկոլ Փաշինյանի ընտանեկան բիզնեսի։ Ով ինչին ուզում է հավատա, թող հավատա, հալալա իրան, հալալա իրան, ով ինչին ուզում է հավատա, թող հավատա։ Ես գիտեմ, որ դա դժվար է հավատալ, բայց դուք տեսնում եք, չէ՞, որ մենք արդեն որերորդ անգամ հանդիպում ենք եւ էլ ավելի խորացված իրականության հետ գործ ունենք, առանց բացատրությունների, առանց հակափաստերի, ուղղակի մուննաթով ու այսպես բաներով, որը մեր երկրի վարչապետը անում է հայ ժողովրդին, սպառնալով, հեգնելով եւ ուղղակի իրան գժիտեղ դնելով, չնայած առանց դնելու։ Ինչ է լիցը այսօր, փորձեմ ես ձեզ պատմեմ նոր մի իրականության մասին, որովհետև Նիկոլ Փաշինյանը զբաղված է օրվա մեջ 2 գործով։ Գործ համար 1 նա փող է աշխատում եւ սեփական իշխանություն է փորձում պահել, օրեցօր 2-ն է ավելի պրոբլեմատիկ։ Օրվա երկրորդ կեսը զբաղված է ուրեմն ղեկավարելով իր ստի կայսրությունը։ Ուրեմն պատմությունը կարող ենք սկսել մի անձնավորության Facebook ստատուսով, որը ունի անուն ազգանուն Մանվել Տեր-Արաքելյան, ով բնակվում է ԱՄՆ-ում։ Այդ անձնավորությունը տարիներ առաջ ուրեմն արտագաղթում է Հայաստանից ԱՄՆ-ը, իր մեջքի հետևը թողնելով մեծ պարտքեր, մեծ դատական ինչ-որ պատմություններ, անհասկանալի եւ խառը ընտանեկան անձնական պատմություններ, բայց Մանվել Տեր-Արաքելյանը որոշում է սկսել նոր կյանք, իսկ այդ նոր կյանքում կա նոր իրականություն։ Իմ առաջին վիդեոուղերձից հետո նա այդ իրականությանը, իրականությունը ուրեմն գրում է մի բոցաշունչ Facebook ստատուսում, որի հիմքում հետևյալն է, որ ես թալանչի եմ, սուտասան եմ, տականք եմ եւ ամենակարևորը խլել եմ իր արդար քրտինքով ուրեմն վաստակած Կարապիլիչի կողքը գտնվող
սրճարանը։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, ես չգիտեմ ինքը այդ ուրեմն անհետությունը գրել է, որտեղ ինքն է տենց որոշել, թե Նիկոլ Փաշինյանն է առաջի վիդեոուղերձից հետո հասկացել, որ պետք է ինչ-որ նոր բանով ինձ վարկաբեկել, չգիտեմ ինչերից է, բայց այդ առաջի Facebook ստատուսից հետո Նիկոլ Փաշինյանի ուրեմն ամբողջ բուրգը մտնում է մարտի դաշտ եւ սկսում են առաջի այդ ստատուսը տարածել, որ ԱՄՆ-ից գործարարը նրանք տականքները դիտ մոտարապես տեքստերը գիտեք, դրանք տասնյակ, եթե ոչ հարյուրավոր Facebook օգտատերեր, կայքեր, որոնք տարածում էին իմ իրավաբանների, իմ փաստաբանների արձագանքից հետո Մանվել Տերարքիլյանը գրում է երկրորդ Facebook ստատուսը, որտեղ թեթև ուրեմն շտկումները մցնում, ասելով, որ իրականում ես չեմ խլել, այլ խանգարել եմ, որ ինքը կառուցի, որովհետև ինքը գնել էր $500,000 մի ուրեմն սրճարան, Օդեոն սրճարանը, եւ ես խանգարեցի, որպես ինքը կարողանա այնտեղ կառուցի ուրեմն նոր սրճարան։ Որպես ես շարունակեմ իմ պատմությունը, խնդրում եմ մի քանի րոպե տրամադրենք եւ նայենք Երկիր մեդիայի կողմից պատրաստած 2007 թվականի տեսանյութը, որը մեզ կհիշացնի եւ կթարմացնի մեր հիշողությունը, թե ինչի մասն է խոսքը գնում։ Տարիներ առաջ, երբ բացվեց Արնո Բաբաջանյանի արձանը, տարբեր կարծիքներ են հնչում մեծ կոմպոզիտորի վերպարզած ձեռքի մասին։ Այսօր արդեն փոխաբերական իմաստով այն կարելի է ընդունել որպես զարմանքի եւ բողոքի արտահայտություն ուղղված հարևանությամբ ընթացող շինարարությանը։ Շուրջ մեկ ամիս պայքարելով այս հսկա փոսի դեմ հնարավոր եղավ միայն դադարեցնել շինարարական աշխատանքները եւ դուրս բերել տեխնիկան։ Քաղաքային իշխանությունները մեր գործընկերներին վստահեցնում էին, որ հանձնարարել են կառուցապատողին փակել Կարապի լճի հարևանությամբ փորված ահռելի փոսը։ Սակայն հակառակ բոլոր փնտրտուքներին այդպես էլ անհայտ էր մնում կառուցապատողի անունը։ Անհայտ սեփականատիրոջ փոխարեն այդ աշխատանքը կատարելու նախաձեռնությունը իր ձեռքը վերցրեց էկոլոգիական հասարակական դաշինքը, որն ընդգրկում է 32 հասարակական կազմակերպություն։ Դաշինքն իր ուժերով եւ սրտացավ երևանցիների օժանդակությամբ այսօր մի բուռ հող ակցիայի միջոցով փորձում է հսկա փոսը փակելու առաջին քայլը կատարել։ Կարծում եմ, որ այս կառույցը մեր բարոյական դեգրադացիայի, մեր անօրինականության գագաթնակետն է։ Մենք ոչ մի կերպ չենք կարողացել պարզել, ով է եւ ինչ է կառուցում այստեղ։ Բոլորը խուսափում են պատասխանից։ Թաղապետարան, քաղաքապետարան, նախարարություններ ոչ ոք չի գիտի։ Մենք ստիպված ենք ենթադրել, որ Երևանում հայտնվել են այլ մոլորակայիններ, որոնք այսպիսի գործերով են զբաղված, դա վտանգավոր է, եւ ի վերջո միգուցե տերորիստներ են, եթե ոչ ոք չգիտի, թե այստեղ ինչ է եւ ով է կառուցում։ Եվ դրա համար մենք անհանգստացած ենք։ Ստեղծված իրավիճակից բողոքում են բոլորը, բայց թե ում ուղղել այդ բողոքը, չգիտե ոչ ոք։ Էլի ի՞նչ կար բողոք է։ Հայաստանի ի՞նչ մնաց, որ ինչ դեմ էլ բողոք են։ Գել բան չի մնաց է Հայաստան։ Ինչի մնացել է փոքր մեխը, որ դագաղի սարգեն ու իջնեմ փոսը, էլ ուրիշ բանի կիման չունիմ ես, հույս չունեմ։ Բողոք էլ տեղել չունինք, որովհետև լասող չունենք։ Տարիներ առաջ Թամանյանական օպերայի շենքի շինարարության օրերին յուրաքանչյուր երևանցու սուր պարտքն էր գետ մի քար ավելացնել շենքին։ Այսօր արդեն այդ նույն վայրում քաղաքը սիրող երևանցիները մի բուր հող լցնելով փոսի մեջ փորձում են փակել այն հսկա տարածքը, որտեղ պետք է խոյանար հերթական բարձրահարկ շենքը։ Քաղաքի տերն են շարքային բնակիչները։ Լուսինե Ղարիբյան, Գևոր Կոլքինյան, Երկիրն այսօր։ Ժողովուրդ ջան, հիշեցիք, տեսակ պաստորեն խոսքը գնում է այն դեպքի մասին, երբ անհայտ այն ժամանակ անհայտ սեփականատերը ուզում էր կառուցել շենք Կարապիլիճի հարևանությամբ։ Ես անկեղծ չեմ հիշում և չեմ իմացել երևի թե ինչքան էին փաստաթղթերը համապատասխանում օրենքին, չգիտեմ, բայց ես վստահորեն ձեզ կարող եմ ասել, որ ես հիշում եմ այն վրթովմունքը, որը տիրում էր Երևանում, եւ այն հազարավոր, տասնյակ հազարավոր երևանցիները, որոնք դեմ էին այս շինարարությանը, եւ այն հարյուրավոր ընկերիմ ընկերներին եւ ուղակի ծանոթներին, որոնք զանգարում էին ինձ եւ մեր տուն եւ ասում էին, որ ես անձամբ պետք է ամեն ինչ անեմ, որովհետեւ սա անհնարին է, ով են, ովքեր են թույլ տվողները եւ այլն եւ այլն։ Բայց Նիկոլ Փաշինյանը օգտագործում է այս առիթը եւ սկսում է ուրեմն մի հիստերիկ արշավ իմ դեմ տարբեր օկտատերերով, տարբեր կայքերով կրկնում եմ, միշտ հիշեք, որ այնտեղ երբեք չի եղել սրճարան։ Եվ այդ ամբողջ հիստերիան առ ոչինչ է, որովհետև կրկնում եմ, հիմքում բացարձակ
անհետեթություն է։ Նիկոլ Փաշինյանի այս ամբողջ կայսրությունը աշխատում է մի փոսի վրա, որովհետև այնտեղ եղել է փոս։ Բայց դրա մասին արդեն հասարակությունը մոռացել է։ Ամբողջ այս փաթեթից հետո ինչ ա տեղի ունենում, Նիկոլ Փաշինյանը զանգահարում է Սասուն Խաչատրյանին և վստահորեն է արդարություն պահանջող հայացքով հրահանգում է սկսել հարուցել քրեական գործ։ Եվ այստեղից կարևոր բան է սկսվում, քրեական գործը նախապատրաստու առաջի փուլում քննիչը հրավիրում է Մանվել Տեր-Առաքյալյանի որդուն, Մանվել Տեր-Առաքյալյանի որդին հրաժարվում է ցուցմունք տալիմ նկատմամբ, որովհետև ասում է, որ այդ ամբողջ պատմությունը անհետեթություն է, և եթե ինչ-որ մեկը մեղավոր է, ապա իմ հայրը, իր հայրը, Մանվել Տեր-Առաքյալյանը։ Բայց մեր հպարտ ՀԿՑ-ին դա չի խանգարում, գործը միանգամից հարուցում են, և այդ գործի մեջ կա հետաքրքիր երկու բան, որը ես ձեզ պետք է պատմեմ։ Առաջին, գործը հարուցում են իհարկե անանուն, ասում են, որ բարձրաստիճան պաշտոնյան խլել է գործարարից սրճարան, ուշադրություն, վնաս պատճառելով գործարարին մի գումարով, որը ավելի է, քան 1,500,000,000 դրամ։ Հիշեցնում եմ ձեզ, ժողովուրդ ջան, որ այդ սրճարանը երբեք չի եղել։ Ես արդեն երբեք չեղած սրճարանը խլելով սկսել եմ, բայց քրեական գործում արդեն միլիարդավոր չարաշահումներ են։ Մի անգամից, երբ ՀԿՑ-ն հաղորդագրությունը տարածում է, րոպեներ անց, հիշեցնում եմ, որ ՀԿՑ-ի գործում իմ անունազգանունը չկար, րոպեներ անց Նիկոլ Փաշինյանի ընտանիքի պատկանող Հայկական ժամանակը, Ալեն Սիմոնյանի պատկանող Արարատ Նյուզը, Հայաստանի Հանրապետության պատկանող Հանրային հեռուստաընկերությունը և ամենաանաչառ ու ամենաոբյեկտիվ հեղափոխական լրատվամիջոց ազատության կայքերում, այդ բոլորի կայքերում հայտնվում է իմ նկարը, կողքը Մանվել Տեր-Առաքյալյանի նկարը, և մեքենան միանում է և արդեն սկսում է ամենակարևոր ֆունկցիան կատարել, դա, որ Միքայել Մինասյանը միլիարդավոր հրաշահումներ, միլիարդներ, թալանը, սրճարանը, գործարարը, պատկերացնի կայց, սա խնդրում է Վայնասունը։ Ժողովուրդ, այս պատմությունը մի պատմություն է մի քրեական գործի մասին։ Երբ ինձ հարցնում են, թե ոնց եղավ, որ մարդիկ մտածում են, որ եղել են միլիարդավոր չարաշահումներ, ես դժվար է պատմել, որովհետև միշտ վերջում ես հասկանում եմ, որ մարդիկ իրականում մոռացել են սկիզբը, վերջում մնում է միլիարդները, թալանը, այդ սաղ ստերեոտիպները, և իրականում Նիկոլ Փաշինյանը հիմա անգել է իր իսկ փորած փոսը, որովհետև մարդիկ, որոնք անկեղծ հավատացել են, որ եղել են միլիարդավոր չարաշահումներ, պահանջում են Նիկոլ Փաշինյանից այդ միլիարդների վերադարձը։ Հիմա խնդրում եմ ձեզ, ասեք, Նիկոլ Փաշինյանը, որը հորինեց միլիարդավոր գողության մասին ամեղ գործարար և ուրեմն սրճարանի պատմությունից, ո՞նց է վերադարձնելու, չի վերադարձնելու, որովհետև իրեն այս պատմությունը ուրիշ բանի համար է պետք։ Պատկերացրեք, որ 3-4 շաբաթ հետո ազգային ժողովում ևս մի հատ բոցաշունչ ուրեմն ելույթի ժամանակ իմ քայլի ուրեմն պատգամավորներից մեկը ասել է, որ Միքայել Մինասյանը, նայ Միքայել Մինասյանը, որ խլեց ամեղ գործարանից սրճարանը և միլիարդները, դրա համար արվում։ Արվում է դրա համար, որպեսզի դուք, ժողովուրդ ջան, կորցնեք ձեզ և մեզ իրականության մեջ այդ ոռնոցի, Վայնասունի և ստի կայսրության աղմուկի մեջ։ Ժողովուրդ ջան, իսկ իրականությունը հետևյալն է։ Ես երբևիցե ոչ մի կապ չեմ ունեցել Մանվել Տեր-Առաքյալյանի հետ։ Ես երբեք ոչ մի կապ չեմ ունեցել Մանվել Տեր-Առաքյալյանի բիզնեսների հետ։ Միակ կապը, որ ես ունեցել եմ, դա որ ես եղել եմ դեմ Մանվել Տեր-Առաքյալյանի այդ խայտառակ նախաձեռնությանը և իմ մասնավոր դիրքորոշումը, այո, հնչեցրել եմ կառավարությունում այն ժողովի ժամանակ, որի արդյունքում քաղաքապետարանը չեղարկեց թույլտվությունները և Մանվել Տեր-Առաքյալյանը զրկվեց հնարավորությունից կառուցել խայտառակ մի շինություն Կարապիլիչի հարևանությամբ։ Եվ վերջում, Արնո Բաբաջանյանի Արցանի հարևանությամբ գտնվող այդ փոսի տարածքը, որ հիմա կանաչ գոտի է, խլել էի, որ ինչ անեի,
Ինչի համար է մի փրխելել, երբ այդ տեղում 2007 թվականին փոսը փակելուց հետո երբեք ոչինչ չի կառուցվել եւ միշտ եղել է կանաչ գոտի, որը ապահովում է գեղեցիկ տեսարան դեպի Կարապիլիջ եւ Արցան։ Հասնում է ինձ քրեական հետապնդում դրա համար։ Ես խնդիր չունեմ, որովհետև Կարապիլիջը մեզ համար շատ թանկ է, Երևան քաղաքի համար շատ թանկ է, իսկ ինձ համար թանկ է երկու անգամ ավել, որովհետև Կարապիլիջի մտահղացումը իմ պապիկինն է, Գրիգոր Հասրացյանինը, ով իր ընկեր ճարտարապետ տաղանդավոր Գևորգ Մուշեղյանի հետ մտածել են Երևանի սրտում այնպիսի մի վայր կառուցեն, ստեղծեն, մտածեն, հորինեն, իրականացնեն, որտեղ բոլորս նկարվել ենք, որտեղ անցել է մեր մանկությունը, որտեղից մենք ունենք լավ հիշողություններ մեր երիտասարդ ծնողների հետ, ուր խաղում են մեր երեխաները, եւ ես ամբողջ կյանք պայքարել եմ Երևան քաղաքի իրական փիլիսոփայության համար, եւ ես ձեզ խոստանում եմ, որ մի ամբողջ կյանքել չեմ խնայի, որպեսզի Երևան քաղաքին վերադարձնեմ այն փիլիսոփայությունը, որը ստեղծել էր եւ դրել էր իմ պապը, Գրիգոր Հասրացյանը, եւ իր տաղանդավոր թիմը ճարտարապետներով, նկարիչներով եւ ուղղակի լավ քաղաքացիներով լի։ Ես սիրում եմ Կարապիլիջը եւ չեմ սիրում Սուտը։ Լավ եղեք։